մեքենայի տակ հարմարվի կերպ, Հիսու ջան, ես գնամ։ Արդեն տեղը գիտեք, հա, գալիս դիմավորում եք ու բերում, այս կողմով են գալիս, արդեն ֆիքսել են։ Կեր որդուկ։ Դու էլ կեր, ձեր ջրի ամանները գտնեմ, Ավրորան ուր ա։ Արի, արի, Ավրորա, արի։ Արի, արի, գնացինք դու էլ։ Ջրերն եկա, ես մտնեմ մի հատ փիսոնների մոտ, անշշուկ տեսնեմ ինչ կա, կեր ջուր ունեն, դուրս գամ։ Փիսոներն այստեղ չեն, կերը ամբողջը չէր վերջացրել, բայց ավելացրեցի, ջուրը կերը կա, կգան կուտեն, կարևորը դա է։ Ոնց ասա, բելը լավ ա, դե լավ պահի քեզ։ Հեն Ավրորա, դու ինչպես ես, որդու դու լավ ես, դե խելոք պահեք։ Հատ քեզ տեսնեմ։ Քեզ։ Դե լավ մնացեք։ Հենա, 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 լսել եմ։ Տես, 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 լավ, գնա կեր։ Ու էլ մի, ով լվացեք։ Սամ ջան, արի, արի քեզ կեր տամ։ Օրի պուպուշս։ Կեր, Սամ ջան։ Կեր, սիրուն ես։ Կեր, ես գնացի։ Մի եկեք, մի եկեք, ես եմ գալիս, սիրուններս։ Սևուկ, արի տեսնեմ, մյուսներն ուր են։ Հա՞։ Ուր են մյուսները, Սևուկ։ Արի գնանք տեսնենք, հա, այնտեղ են։ Արջուկն էլ քնից արթնացավ։ Բա սպիտակը, վախկոտիկը ուր են։ Ահա, հեռվից նկատում եմ եկող սպիտակին։ Արջուկը այստեղ ա, ահա, արջուկը տեսավ սպիտակին, նոր արթնացավ, ձայն ա տալիս, ասում ա՝ եկեք, եկել ա։ Արի սպիտակս, արի։ Լավ ես։ Հա, չկա ուրիշ շուն։ Եկեք, լավ։ Շատ, շատ են, շատ են սիրում արջուկին, չէ՞, սպիտակ։ Լավ, դե գնացինք։ Գժուկս, բերկած գնանք։ Ուր են էն երկու վախկոտիկները, էլի հեռու տեղ են գնացել։ Հա՞։ Դե լավ, դուք եկեք մինչև։ Ամեն մեկին մի տեղ հրամցնում եմ։ Կեր, կեր, սիրունս։ Կեր, արջուկս։ Ու Սևուկս։ Դե, արջուկ ջան, կեր։ Լավ մնա։ Փորձանքներից հեռու մնացեք, էն վախկոտիկներին եք ասեք, որ այստեղ կեր կա, թող գան ուտեն, եղավ։ Կեր, դմբո, մի վախեցի, կեր, սիրունս։ Դե, սպիտակս, լավ պահի քեզ։ Եղավ, հաջողություն։ Կեր։ Ջուրն էլ կա, կերն էլ կա։ Կերեք, լավ պահեք ձեզ։ Փոքրիկ, մի փախի, արի կեր տամ։ Մի փախի, փոքր, հիմա կեր կտամ քեզ։ Մի փախի, կեր կա, գնա կեր։ Հա, Սևուկ, դուք եկեք, այնտեղ կտամ։ Առանց ձայնի չի լինում։ Հա, այսօր հերթապահում ես։ Դե լավ, իջի քեզ էլ կեր կտամ։ Նրանք փիսոներն են։ Էй, գնացեք կերեք, լծվեցի։ Հետևիցս որ չգաք, չի լինի։ Մեքենայի տակ ձեզ տամ։ Հա։ Խելոք, լավ, մի նեղացրեք, բոլորով կերեք, վերջ։ Մի հատ եկեք, դուրս եկեք, ինչ կա այստեղ։ Ես այնտեղ կեր եմ լցրել, դուք բոլորով եկե մտել եք այստեղ։ Չի կարելի։ Այսօր պետք է նորից կեր պատվիրեմ երկու պարկ։ Կամ փռելն էլ իր կերը թողած, կատուների կերն է։ Արի, սիրունս։ Տեղը տերևում էր, արի։ Ուխտի։ Արի դե, հեսա, էս կերը քո համար ա։ Փիսոներին մի քիչ նեղում ա, հա, գամ փռնա մի հատ բարկացի վրա։ Ավելի ճիշտ չի նեղում, իրանց կերն ա ուզում ուտի։ Ու տեսեք դուք ինչ եք անում։ Սիրունը ջղայնացած հայացքով գնաց։ Սիրունիկը ձայնը գլուխը գցեց, մի հատ բարկացար, արի դու կերեդ կեր, ինքը երևի կհասկանա հեսա, որ չի կարելի փիսոների կերն ուտել, դու քոնը կեր։ Էն կողմն էլ եմ լցրել, կուտեմ 50-երը։ Շատ խելոք նայ, բարկանում ա, բարկանում։ Լավ, լավ, պահեք ձեր կռիվները վերջն են, կարևորը գոնե իրար չեք վնասում։ Հա, Սիրունը բարկացավ քո վրա, որ կատվի կերը չուտես։ Դե տես, արի, տես ինքը խելոք ուտում ա։ Արի դու էլ քոն վերջ։ Սիրեցի, աչուկներդ մաքրեցի, գամփռիկ, դե կեր։ Կեր խելոք, տես Սիրունն էլ ա ուտում, դուք կերեք, փիսոներն էլ իրանց ուտեն, վերջ, ես գնացի։ Դու գնա, մեքենայի տակ կա, կեր։ Դու էլ, դու էլ։ Հեռվից էլ նայում են, թե ոնց եմ կերակրում։ Հանդիսատեսի պակաս չունեմ։ Ինձ ուղեկցելու կարիք չկա, դու կեր քոնը։ Տես, թե չէ Հասկին ա գալու ուտի, Հասկին սիրում են։ Հեսա ասում ա, մի հատ սիրեն գամ։ Դե լավ, մի խոսքով դուք գիտեք, ես գնացի։ Հան, մյուս գամփռ։ Ի՞նչ ա։ Էս գժերը գզվռտվում են, Հասկին ուտում ա, դե լավ, հաջող ձեզ, ինչ ուզում եք արեք։ Սոված ես դու։ Ահա թե ինչ ա լինում, երբ որ մի շենքում շատ կենդանիներ են կուտակվում, իսկ մյուսում ուղղակի լարելով ասում են շունչ չկա, որ չկերակրեք չեն գա։ Մի հատ խելոք լես ինչ են արել, ականջդ կռիվ ես արել։ Գնա լավ, գնա, էլ մի կսմրտվի։ Լսեք, առանց էն էլ ինձ փորձանքները, շենքի խոսակցությունները հերիք են։ Հետևիցս ընկել եք երեկ պարտադիր ա ուղեկցելը։ Հետ անցեք մի հատ, ասում եմ։ Աչքիս նոր ա եղել, արյունն էլ բերեց, քսեց տոպրակին։ Է։